Եկավ եւ գերեզմանի դռնից քարը մի կողմ գլորեց եւ նրա վրա նստեց։ Նրա տեսքը փայլակի էր նման եւ նրա հագուստը սպիտակ էր ինչպես ձյունը։ Եվ նրանից զարհուրած պահապանները դողդողում են եւ մեռելի պես եղան։ Եվ հրեշտակը պատասխանեց ու կանանց ասաց. «Մի վախեցեք, գիտեմ որ Հիսուսին եք ընտրում, որ խաչվեց։ Նա այստեղ չէ, որովհետեւ հարություն առավ»։ Քրիստոնյաները սովորություն ունեին առավոտ կանով նախքան լուսը բացվելը հավաքվեին մեկտեղ ու աղոթեին մինչև լուս բացվելը։ Այս բանի մասին ես իմ տատուց միշտ լսել եմ, որ խորհուրդ էր տալիս, որ ադամանուտ էին ասում այդ ժամին, ասում էին տես մինչև լուսը բացվելը, եթե աստուն ինչ-որ խնդրեք, աստված կլսի, սենց խորհուրդ էր տալիս ինձ, ու տենց ես այդ սովորությունը փորձում եմ, որ
ունենամ եւ ամեն առավոտ կարողանամ աղոթքի կաննեմ։ Այդտենց որոշ ժամանակ չէր ստացվում, որոշ այդպես пассив էի լինում։ Այս վերջերս այդ գիրքը կարդալուց հետո ոնց որ ավելի քաջալ երևացի, սկսեցի մտածել, որ կարևոր է առավոտ շուտ արթնանալ աղոթելով, այդտենց սկսեցի արթնանալ ու աղոթել։ Բայց ընթացքում եղավ, որ հերացա, այդտենց աղոթքի ժամանակ այդտենց ննջում էի, որոշ այդտենց ժամանցներ, հետո տեսնում եմ, որ 5 րոպե ա մնաց, արդեն ասում եմ, լավ, միտք չի լավոթեմ։ Այդտենց ճիշտ չէի չարժվում, ճիշտ ասած, ու հետո եղավ այդ օրը, որ այդտենց թերացել էի, այդտենց քնած էի, երբ որ կինս զանգեց ու ասեց, որ լայնածավալ հարձակում է սկսվել, ուրեմ այնքան լավ է, որ տղես ուրեմ մինչև այդ իջել էր արդեն դիրքերից, այդ հարձակման տակ չէր ինքը, տենց տեսա, որ Աստված ողորմություն էր արել, ամսի երկուսին գիշերն էին հարձակվել, ժամը 3-ին, այնտեղ ուրեմ բավականին շատ վտանգավոր էր այդ ժամանակ, ուրեմ տենց հետո լսեցի, որ զենք էին ուզեցել օգտագործեն, որը դիրքերում մարդ չէր մնա ու չէր հաջողվել ադրբեջանցներին այդ զենքը օգտագործեին, պահպանվել էր, ծրագիրը նենց էր, որ պետք է դեսանտը մտներ, ամբողջ գյուղը թալաներ, հավիրեր, հետո զորքին սպաներ, հետո 40 տանկ պատրաստ սպասում էր, որ գրող էր Թալիշի կողմից, այդ ամեն ինչը ձախողում է։ Հետաքրքիր նա է, որ այս ընթացքում ընտանիքով տենց մի խրատ արանք ու կնոջս էր տենց խոսում է, ասում է, այնքան զգուշ պետք է լինենք այս օրերին, որ մեր որդում որ չպատահի։ Հիմա ավելի զգուշավոր ենք, աղոթքները ավելի շատացել են մեր տան մեջ, հաճախակ ենք հավաքվում աղոթելու, ու հետաքրքիր է, որ անգամ խոսելուց, մտածելուց, անգամ մտածում եմ զգուշ լինեմ, որովհետև իմ որդին այսօր կրակի տակ է, ու հետաքրքիրն այն էր, որ այս դեպքից հետո մեր ամբողջ հարևանությունը սկսեց աղոթել իմ որդու համար։ Այդտենց մի հարևան ունեմ, իրանք աթեիստ են, անհավատ են, այդտենց հաճախ է լինում վեճեր մեր մեջ Աստծո վերաբերյալ, և շատ ուրախացա, որ այս հարևանս եկավ, ասեց, որ ամբողջ գիշեր չեմ քնել, աղոթել եմ։ Այն մյուս հարևան անիծող էր, անթատ անիծում էր, նրանք իրան զգուշացնում են, դիտողություն են անում, ասում են, անես տալ է, լավ բան չի, մի անիծի մարդկանց։ Այս կինը եկել էր մեր տուն, ասում էր, մեր տան մեջ Հիսուսի նկարի առաջ անթատ կանգնում աղոթում էի, ու ասում էր, որ մեզ է պատմում, որ ատելությունը վատ բան է, այլևս պետք չանիծեմ։ Այն մյուս հարևանը, որ ընդամենը բարև է տալիս անցնում, ինքը գայի պետ էր պաշտոնով, առավոտ գանուկ, երբ որ արդեն խաղաղվել էր, կռիվը դադարել էր, ուրեմն մոտեցավ ինձ, բկայեց, ասեց, «Էդ ինչ մեծ հրաշք արեց Աստված մեր երեխեքին, որ պաշտպանեց, ճիշտ է, շատ կորուստներ ունեցանք, շատ ցավալի է, բայց Աստված ողորմություն արեց, որ շատ տեղերում իսկապես պահեց Աստված մեր երեխեքին»։ Ու այդ ընթացքում հաճախ շատերը զանգում էին, զգուշ անգամ չէին համարձակվում ինձանից հարցնել, վախենում էին, որտեվ բոլորը գիտեն, որ Թալիշ նմադաղիսը չկա, Ռուսաստան լուրեր էր ասել, որ Թալիշ նմադաղիսը ադրբեջանցները գրավել են, ու Ռուսաստանի բոլոր բարեկամներս վախենալով զանգում հարցնում էին, բայց փառք եմ տալիս Աստծուն, բոլորի տարճե, որ այս բոլորից հետո Աստված ողորմած եղավ մեր հանդեպ, ու մտածում եմ, որ
այս բաները կատարվես մի բանի համար, որպեսզի մենք ապաշխարենք ենք դարձիգանք, մեր տիրոջը դառնանք ու զգուշությամբ ապրենք մեր կյանքը։ Ամեն։ Եվ ուզում եմ այս փոքր գոյությունս ավարտեմ դարձյալ տիրոջ այն խոսքով, որ ասում է արդարի ջերմերանդ աղոտքը լսելի է։ Չգիտեմ, միգուցե ես ու շատերս արդար չլինենք, բայց հավատացած եմ, եթե Աստծով կամնած են ամբողջ ազգովի, այդ ազգի մեջ շատ արդարներ կգտնվեն։ Ու մյուս բանը, որ հավատում եմ, մեր արդարությունը տիրոջից է, որովհետև մեր Տերը իր Սուրբ Արյունը մեզ համար թափեց ու մեզ գնեց, և մենք, եթե մենք ինքներս արդարություն չունենք, բայց այդ արյան գնով, գնվելով դրանով ենք արդարանում, և միայն դրանով է, որ Աստված մեր աղոթներն է սմա։ Հարկ մեր ամենահարկ տիրոջը Շաբաթի վերջում, երբ շաբաթվա առաջին օրը սկսում էր բացվել, Մարիամ Մագդալենացին ու մյուս Մարիամը եկան գերեզմանը տեսնելու, և ահա մեծ երկրաշարժ եղավ, որովհետև տիրոջ հրեշտակը երկնքից իջնելով եկավ և գերեզմանի դռնից քարը մի կողմ գլորեց ու նրա վրա նստեց։ Նրա տեսքը փայլակի էր նման, և նրա հագուստը սպիտակ էր, ինչպես ձյունը, և նրանից զարհուրած պահապանները դողդողում էին և մեռելի պես եղան։ Եվ հրեշտակը պատասխանեց ու կանանց ասաց. «Մի վախեցեք, գիտեմ, որ Հիսուսին եք փնտրում, որ խաչվեց, նա այստեղ չէ, որովհետև հարություն առավ»։ Amen.
սպայներս ասեցին, որ պիտի վկայություն տաս, չգիտե ինչ պիտի խոսի։ Բայց մի բան սովորել եմ, ես վերջերս համլետ եղբայրը շտապ եկավ Քարոզի, ես դես մտածում էի մեր քրոջ հետ, չի նախա պատրաստվել, ասեց Սուրբ Հոգով առաջնորդված, երբեմն լինում է, խոսում ենք, չենք պատրաստվում, Աստված ինքը պատրաստվում է։ Ես ես վերջերս իմ հետ վատ դեպ տեղի ունեցավ, իմ հայրիկիս ես կորցրեցի, բայց այնքան հետաքրքիր է, ես հորեղբայրներիս հետ նստած, ասում էի, հորեղբայր, հոգիս այնքան ուրախ է, մեկը լսիկ ասես տղան խենթա կամ մի բան տարօրինակ է իր մոտ, բայց մի բանն էր ուրախացնում ինձ, որ ես իմ հայրիկից բաժանվեցի աղոթքով, այդ 40 օրը պարքի օրերի մեջ էր, վախենում էի, որ ջանք էի անում, որ Աստծո խոսքը պահեմ, ու այդ դեպքը տեղի ունեցա։ Եկանք Մալացիայի հիվանդանոց, տանը իրան, ուրեմն երեկոյան, երբ ես տուն եկա, փոքր լիկյով լցրեցի, մայրիկիս ու իրան հյուրասիրեցի, հայրիկս ինչ-որ բան էր ուզում ասեր, ասեցի, պապա ջան, բան մի ասա, ասա, պարքես Իսուս Քրիստոս խմի, մայրս էլ ինքն էլ ասեցին ու խմեց, հետո մի երկու ժամ հետո ինքը վատացավ, ու տենց սկսվեց այդ վատ պրոցեսը, ինսուլտ էր իր մոտ, հա, ես իրան ասի, պապա ջան, մտքով գնա Աստծո հետ, աղոթք արա, ես էլ աղոթք անեմ, կուզես քո համար աղոթք անեմ, ասեց, հա, աղոթք արեցի տանը, հետո եկանք հիվանդանոց, ինքը արդեն գիտակցությունը մի փոքր կորցրել էր, ասեցի, հայրիկ, եթե լսում ես ինձ, ես իրան վրեժ եմ ասել, միշտ ասեմ, վրեժ ջան, եթե ինձ լսում ես, ձեռքս ամուր սեղմի, սեղմես ձեռքս, ես ասեցի, քեզ համար աղոթք անեմ, եթե ուզում ես, սեղմի ուժեղ, սեղմեց ուժեղ, ասի, ավելի ուժեղ սեղմի, ավելի ուժեղ սեղմեց, այդպես մի քանի անգամ աղոթներ էի անում, խաչակնքում էի գլուխը, ձեռքերը, ոտքերը, բայց ես ինձ մի բանի մեջ բռնացրեցի, ես բառը Համլետ եղբորից եմ սովորել, տեսա, որ էլի դավաճան տղա եմ ես, ես Աստծուն դավաճանում, այսքան տարիներ գալիս եմ ժողովարում, այսքան տարիներ գնում եմ եկեղեցի, հավատացյալի դրոշակը բռնել եմ ձեռքս, խաչը կպցրել եմ դոշից, բայց էլի, երբ գալիս է, աքաղաղը մինչև ծողրողոյի ասում, ես երեք անգամ չէ, մի 3333 անգամ Աստծուն դավաճանում եմ, մեղա է տանի համար։ Ես ուզում եմ հիմա խնդրեմ Աստծուն, աղա չեմ Աստծուն, որ իմ, ես փոքր տղա չեմ, արդեն 43 տարեկան տղա եմ, այն ժամանակ, որ եկա ժողովարան, մի օր Համլետ եղբորն եմ պատմում, Համլետ եղբոր մազերը լրիվ սև էր, վերերը սև էր, նկարը ունեմ, այտենց նկարն է, ասում եմ հիմա իրանք մեր տարիքին էին այդ ժամանակ էլ մոտավոր, հիմա մենք այդ տարիքում ենք, արդեն մեզ փոքրերն են նայում, մենք պիտի ապրենք ինձ, որ այդ մարդիկ մեզանից բան սովորեն, ոսով մենք ենք սովորել իրենցից, մեղա եմ ասում Աստծուն, ներողություն եմ ասում Աստծուն, որ շատ անգամ իրան նեղացնում են, այսօր հիվանդ էի, մենք վատ երգեցինք, չգիտեմ նկատեցիք թե չէ, մի քիչ թերություններով երգեցինք, Արամ եղբայրը ինձ միշտ նկատողություն անում ու տեղին անում, ասում է, դե համերգային չի Արամ ջան, եկել ենք Աստծուն պաշտելու, ասում եմ լավ, չգիտեմ, ուզում եմ խնդրեմ բոլորի, թե մեր համար, թե իմ համար աղոթեք, որ մեր հետագա ապրած, որ պիտի ապրենք այդ տարիները, Աստծուն հաճելի ապրենք, չլնեմ դավաճան, սխալներ շատ չանեմ, կոնեմ, մեղ Աստծուն, Yeah.
վկայություն են տալի, ես էլ մի փոքր վկայություն տամ։ Ուրեմն այդ մեծ հարցակումը որ եղավ, դրանից առաջ մեր Արմեն եղբայրը զանգեց, թե այդքան էլ լավ չի Իջևանում վիճակը, խնդրում ենք աղոտ քանեք, որտեղ միանգամից 3 գյուղ երբեք չենք կրակել։ Մենք զանգեցինք մի քանի հոգու, տենց աղոտք էինք կազմակերպել, արեցինք, բայց սրտիս մեջ մի վկայություն եղավ։ Ասեցի, եթե մենք գիտենք, որ այս գյուղերն են խփել, ուրեմն ուրիշ տեղ են կրակելու։ Այս հատուկ հասարակ բոլորին հայտնի ռազմական մի ձևա։ Ուրեմն մենք գիշերները կամ այդ ցերեկը եւ այդ իրիկունը, որ աղոտք էինք անում, այդ ժամանակ այս պատերազմը սկսեց։ Եվ այդ երբ որ այդ պատերազմի լուրը առանք, մենք ավելի վատը զգացի, ինչ առումով, ես էլ պատմեմ, որ խիղճս հանգստանա, կարանամ գիշերները լավ քնեմ։ Մենք բոլորս գիտեինք, որ այս բանը լինելու է։ Ինչու՞ մարդիկ կանգնում ասում են, այս ո՞նց եղավ, այնա ո՞ս չպիլներ։ Այդ մարդիկ մեզնից հզոր, մեզնից ուժեղ, մեզնից հարուստ, մենք մի առավելություն ունենք, որ երբեմն Աստված մեր խղճին նայում է մեր սրտին, մեր կողմից արում, թե չէ մենք ուրիշ առավելություն չունենք։ Եվ այս մոտեցումը մի հետաքրքիր բան է, սրտանց ու պարզ աղոտք։ Եվ ես անկեղծորեն կիրակիորն էլ ասեցի, հիմա էլ խնդրում եմ Քրիստոսով, որ մեր աղոտքները անկեղծ լինեն, ոչ թե ժամանակավոր հրադադար, այս հարցը լուծվի, մենք կարողանանք մեր հարևանների հետ ով էլ լինի, հաշտ ու խաղաղ անենք, ապրենք։ Սա մեր հայրերի էլ պահանջն է։ Պողոս Ադրիանապոլսեցին շատ հստակ իր խրատների մեջ ասում է այս բանը. «Դուք աշխատեք շտապ, շատ արագ ձեր բոլոր հարևանների հետ հաշտվեք»։ Եվ Հիսուսն էլ այդպես ասում է։ Ավետարանի պատգամը շատ հստակ, պարզ հնչում է. «Սիրեք ձեր թշնամիներին, բնավ ատելության խոսք թող դուրս չգա ձեր բերանից»։ Սա անհատի պարտքն է։ Պետությունը, կառավարությունը կարող է պատերազմ մղի և այդ իրավունքը ունի։ Ասենք ճար չգա, մարդը գալիս է իրան խփի, սպանի, ջարդի, փշտի, ինքը չի կարա կանգնի ասի, «Վայ, ես ինչ լավ ես սպանում»։ Ամեն մեկս մի պարտականություն ունենք, բայց մեր սրտի մեջ բնավ ատելություն պիտի չլնի, որպեսի մեր աղոտքները Աստծոն լսելի լինեն։ Մենք ոչ թե այդ մեր թշնամիներին կամ մեզ ատողներին, մեզ բամբասողների արածներն ենք արդարացնում։ Մենք մտածում ենք ուրիշ ձևի, եթե Աստված այդ մարդուն կյանքա տվե, այդ մարդը դեռ ապրում է, ուրեմն այդ մարդու վրա ինչ-որ ծրագիր ունի։ Եվ այս միջոցը, այս ձևը, քրիստոնեական այս արտահայտչական միջոցը մեզ պիտի տանի ապաշխարության, որովհետև թե Հովհաննես այս մկրտիչը, թե մեր Տեր Հիսուս Քրիստոսը պարզ ու հստակ մեզ ասում են. «Ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտեցել է»։ Տերը մեզ անկեղծ սրտով ապաշխարելու ողորմություն անի, ամեն։ Էջ 227. Երկ հարաբանության։ Ներկայություն է սիրո Thank you.
Ինչի համար, որովհետև մենք այս հրադադարի համար չենք խնդրում Տիրոջը։ Մենք այս անգամ եկեք միջև վերջ գնանք, խնդրենք, աղաչենք, պաղատենք մեր երկնավոր հորը, որ այս հարցերը արմատապես լուծեն ու մեր երկիրը խաղաղության մեջ ապրի։ Ամեն։ Մենք այդքան հարուստ չենք, այն օրը նենց ամոթ եղավ իմ համար, մի հատ ծննդատուն են ցույց տալի, ասում են, այս օրը երեք հատ երեխա ծնվել։ Ինչ է, ես ինչ իմանամ ուրիշի ծննդատները օրը ինչքան են ծնվում։ Ես չեմ ուզում այս վատ բաներ ասեմ, բայց մենք իսկապես խաղաղության համար աղոթենք։ Հիշում եք եկեղեցին ինչ է ասում պատարագի ժամանակ։ Եվ ևս խաղաղության ըստ Տեր աղաչեց ցուկ, այսինքն ռեալ իրող իրական խաղաղության համար եկեք Տիրոջը աղոթենք, առաջարկում է եկեղեցին։ Ճիշտ է, մենք էլ այդ բանի մեջ պիտի հարատևենք։ Եվ ես վկայությունը ուզում եմ տնեմ բոլորիդ առջև։ Մի քիչ Աստված մեր աղոթքը լսեց, Փառք Աստծո։ Հիմա թող աղոթենք, թող երկու քիչ լսի։ Այս խաղաղության հաստատման համար Տիրոջը աղոթենք։